Երկու օր առաջ հրավիրած ասուլիսում Ռաֆի Հովանեսյանը հայտնեց, որ մտադիր է մասնակցել նախագահական ընտրություններին, իսկ այսօր խոսեց այդ ընտրություններում հավաքական թեկնածության անհրաժեշտության մասին, բացատրեց, թե ինչ է նշանակում հավաքական թեկնածություն։ Դա ինչ որ ծածկագիր չէ իմ շուրջը հավաքվելու համար։ Հավաքական թեկնածություն հենց դա է. Քաղաքացիական հասարակություն, սրդացավ քաղաքացիներ, մտավորականներ, պլյուս կուսակցություններ։ Նախընտրական բանակցություններ որևէ քաղաքական ուժի հետ, Ռաֆի Հովանեսյանն ասաց, դեռ չեն ընթանում։ Ինքն էլ որևէ ուժի եւ հատկապես ազատ դեմոկրատների սատարումը չի հայցում, թեման փակված է։ Իսկ հնարավոր է, որ հանուն այդ հավաքականության մեկ ուրիշ թեկնածուի, Ռաֆի Հովանեսյանը պայքարի ինչ-որ փուլում հանի իր թեկնածությունը։ Ժառանգության առաջնորդն ասաց, որ ինքը հայտնել է ընտրություններին մասնակցելու իր մտադրության մասին, իսկ մնացածը կորոշի կուսակցությունը։ Եթե դեկտեմբեր 15-ին ուրիշ վիճակ է, ուրիշ վիճակը մենք միասին կդիտարկենք։ 2018-ին ընդառաջ 2013-ի ընտրությունները Ռաֆի Հովանեսյանը որոշել է վերցնել իր վրա ու տանել մինչև այն պահը, երբ ժողովուրդը կասի, որ օրինական ընտրություններ են անցկացվել։ Սոցհարցումների համաձայն ժառանգության առաջնորդին նախագահի պաշտոնում տեսնողները մեծ թիվ չեն կազմում, բայց նրա կարծիքով հարցումները պատվիրված են։ Անկամ եթե պատվիրված չէ, եթե իսկապես մասնագիտական չափանիշներով գադարված է, ես դա ընդունում եմ որպես մեկնարկային մարդագոչ եւ ես պատասխան կդամ այդ մարդագոչին։ Մարիամ Բարսեղյան, Հովհաննես Քեսյան, Երկիրն Այսօր։